Artistic gymnast Artur Davtyan became even more famous in Armenia after winning the bronze medal in the Tokyo Olympics on August 2nd. Now the athlete is back in Yerevan in the sports school where he trained for the Olympics. Արդեն 24 տարի է ես մարզվում եմ, իմ կյանքիս երևի մեծ մասը ես ինչ հիշում եմ, ես մարզադպրոցում եմ մասնակցել ու փառկասով կարծել եմ հասնել մեծ արդյունքների. At 17, Davtyan became a champion at the European Games. Ասեմ, այդ օրը ապրիլի 24-ն էր, այդ օրը, որ պատվանդամին կանգնած է, միած, չգիտեմ, անբացատրելի զգացողություն էր, որովհետև մեր երկրի համար դա շատ դժվար օր է, ու այդ օրով մենք հաղթում ենք. The now 29-year-old athlete is the first artistic gymnast who won a medal for Armenia in 61 years as an individual participant. And the last time Armenia won an Olympic medal in artistic gymnastics was during the 22nd Summer Olympic Games held in 1980 in Moscow, where Eduard Azarian became the Olympic champion of the team triathlon as part of the Soviet Union team. Հնարավորությունները կային առաջի տեղ գրավել, եթե ես թռնեի այն ձևով, ոնց որ ես առաջի օրը թռա, ես կգրավեի առաջի տեղը, բայց ելելեն ինչ որ է լավ, փարտասոելի, շատ շնորհակալ եմ ես իմ մարզիչներից, որ իմ հետ աշխատել են, չարչարվել են ու կարացանք մենք հաղթահարենք այդ ամեն ինչը ու նվաճենք մեր երկրի համար բրոնզե մեդալ։ The bronze medalist now hopes that Armenia will create better conditions to train more future athletes. Մեր պայմանները դուք եք հիմա տեսնում, որ շատ վատ է ու մտածում էին, որ հնարավոր չի այս պայմաններում լավ արդյունք գրանցել։ Մենք ցույց տվեցինք, որ մենք այս վատ պայմաններում էլ կարանք արդյունք գրանցենք։ Խոսք են տվել, որ մարզադպրոց պետք է կառուցեն ու հիմա ընթացքը գնում է, ոնց որ ուսով ենք, որ մյուս օլիմպիական խաղերին արդեն մենք չենք գնա Վրաստան հավաքների, այլ հավաքների կնենք մեր թազա մարզադպրոցում։ Ու բացի դրանից ավելի լավ պայմաններ կլինեն, որ երեխեքն էլ կարողանան մարզվեն։ Davtyan will enjoy some well-deserved rest before getting back to his training. For the Olympic athlete, the bronze medal is not enough.